սա խոշորային հիմնադրամի հետ կապված, այսինքն որոշ խնդիրներ կան, այնքան է հարցահասունացել, որ հասանելի սահմանադրական դատարան են դիմել։ Հիմա կենտրոնական բանկի նախագահի տեղակալն ասաց, որ այդ գումարը, այսպես ասած ֆոնդը, այսպես ասած սառեցված, այսինքն ոչ մի վտանգ չկա, բայց կարծես թե մարդիկ անհանգիստ են, որ չեն կարողանում այդ գումարներից օգտվել հիմա եւ այլն, սահմանադրական դատարանի որոշումից հետո ինչ կարող է փոխվել։ Խնդիրը հետևյալում է, կան Արցախի հանրապետության քաղաքացիներ, ովքեր ունեն կենսաթոշակային խնայողություններ։ Պատերազմից, հաղթափումից, էթնիկ զտումից հետո մարդկանց մոտ ծանր սոցիալ-տնտեսական խնդիրները։ Եվ մարդկանց մեծամասնության համար հույսը այդ խնայված գումարներն են։ Դա առաջին մեկնակետը։ Երկրորդը, Արցախի հանրապետության քաղաքացիների գումարը, ինչու հանկարծ Հայաստանի իշխանությունները որոշեցին խլել և օգտագործել ըստ իրենց հայեցողության։ Եթե իրենք Արցախի Հանրապետության քաղաքացիներին ավտոմատ բերում են Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավական ռեժիմին, այդ դեպքում ինչի բոլոր հարցերում այդքան հետևողական չեն, հետող բոլորին միանգամից առաջարկեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և ասեն, ով որ չի ուզում, կարող է հրաժարվել։ Բայց ոչ, այդպես չեն անում։ Դե որովհետև մարդու խնայողություններ են, առանց իրեն հարցնելու, փողը ձեռից խլում ես, ասում ես, ներդնում եմ ես ինչ հաշիվների վրա։ Ենթադրելով, որ իրենք ավելի լավ են հասկանում, թե մեր հայրենակիցները ինչ կարիքներ ունեն հիմա և ինչ կարիքներ են ունենալու վաղը։ Ոչ։ Այսինքն քիչ առաջ ընդունված օրենքով, որով նաև, այսպես ասած, այդ ֆոնդերից կարող են ներդումներ արվել, կարող են նաև այդ գումարները օգտագործել, ճիշտ հասկացա՞ն, որը որ ներկայացում է։ Այո, դա դառնում է արդեն գումարը մարդուն առանց իրավ հայամձայնությունը հայցելու, դալիս է կենսաթոշակային հիմնադրամին, կենսաթոշակային հիմնադրամը ներդրում է անում։ Իսկ իրականում այդ հայերսերվա քննարկման վրա է քաղում կատարում, դա խայտառակությունը, որովհետև հիշեցնեմ, կուտակային, պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրման հիմնական հիմնավորումը տնտեսությանը երկարաժամկետ փողով ապահովելն էր։ Հիմա մենք ինչ տեսանք, 65%-ը, որը մնում է Հայաստանում, հիմնականում պարտատոմսերի մեջ է, պետական և ավանդների մեջ է, ավանդների մեջ քաղաքացին ինքը կարող է ներդրում անել։ Այդ դեպքում ինչ ես փողը տալիս ինչ-որ մի հատ հիմնադրամի, հիմնադրամով նրա վրա փողը աշխատում և ավանդների մեջ ներդրում անում։ Ցանկացած քաղաքացի կարող է այդ ավանդային պայմանագիրը կնքել ցանկացած բանկի հետ, կամ պետական պարտատոմսերի մեջ ներդրում են անում։ Ինչ է ստացվում, պետությունը ֆինանսավորում է 50%-ով կենսաթոշակային հիմնադրամին, փող է տալիս ձրի, հետո գնում պարտքով փող է վերցնում։ Այդ դա արդեն պետք է իշխանություններին հարցնենք։ Իրենք ձախողել են, իրենց ասում են, որ պետք է տնտեսության, իրական տնտեսության զարգացման համար փող ապահովեն։ Եվ ես շատ իդեպ ուրախ եմ, որ այս հարցը համընկավ բյուջետային քննարկման հետ, որովհետև հիշում եք բյուջեի քննարկման ժամանակ ինչ էինք ասում, ասում եք, դե մի հատ ասեք, այս վերջի համարը 7 տարվա ընթացքում քանի ձեռնարկություն է Հայաստանում ստացվել։ Տնտեսությունը չի գործում, տնտեսությունը, տնտեսության լոկոմոտիվներ չկան, արդյունաբերության աճը ցույց են տալիս, ֆիկցիա է, հեքիաթ է, իբրև թե Հայաստանում 10 տոննա ոսկե արտադրվել։ Որ ձեռնարկությունն է դարել, այդ ինչ ոսկի է մտել Հայաստան, որը հետո հակական ձեռնարկությունների իբրև թե մշակել են։ Այսինքն փոխանակ նախև առաջ տնդնեին տնտեսության զարգացման, իրական տնտեսության զարգացման հիմքերը, աջակցեին արտադրողին, վերին մակարդակի վրա ինչ-որ ֆինանսական գեղեցիկ բարերի հետևից էին ընկել։ Եվ ունենք են ինչ-որ ունենք, էլ եմ ասում, պարտատոմսի մեջ ես ներդրում անում, ստացվում պետությունը 10%-ը, 50%-ը, 5% ինքն է տալիս, հետո ի տված փողը գնում պարտքով վերցնում են, կամ մարդկանցից փողը վերցնում են, ներդրում են կատարում, ուրեմն ավանդի մեջ։ Դա կորպորացիա ֆինանսների հիմնական օրենքի խախտում է։ Խնայողական ավանդներ թող ներդնեին, մարդիկ այդ խնայողական ավանդների մեջ նա ներդրում կանային կվերջացնեն։ Քննադատեցիք ընդդիմությունը ծառայողական մեկ, այսպես ասած, պետության թեման, և օրերս Փաշինյանը այսպես մի ռիլ էր հրապարակել, որտեղ գրիչով ջնջում էր այսպես ծառայողական մեքենաների քանակը, ըստ էությունների այսպես ասած ջնջում է, նաև ջնջում է, որտեղ նաև բյուջեում խնդիրներ կա այս պահին։ Հիմա այդ
խնդիրը բյուջեից է, թե ամեն դեպքում Փաշինյանը ականջալուր է եղել ձեր նախագահականն է եւ ուզում եմ այսպես այդ մեգադրանքը առաջինը իհարկե բյուջեից է, որովհետեւ տեսեք դարձել մեր անձնաժողովից մարդիկ եկան քննարկվարկություն նոր վարկ վերցրեցին մի միլիարդի կարգի որպեսզի Գյումրիում ծրագիր իրականացնեն ծրագիրը անհրաժեշտ էր բայց այդ մի միլիարդը բարձրացնելու հետ միաժամանակ մի միլիարդ տվել էին էլեկտրոմեքենաներ էին պատավատներ էին առել հասկան եթե դու այդ պատավատները չառնեիր այդ մի միլիարդը վարկ վերցնելու կարիք էլ չկա մյուս խնդիրը իհարկե ինքը հասկացել է որ դա հանրային մեծ ռեզոնանս ունեցող խնդիր է եւ փորձել է ցույց տալ որ հա ինքն էլ է դա անում այսք մեղավոր են իր բոլոր ուրեմն ենթականները որոնք ինեն ճիշտ չեն զեկուցել դե հիմա կառավարության ղեկավարի առաջի հոգսը չի էլի նայել քանի պատավատ կա եկ բայց եթե ինքը ականջալուր են նամ թող ավելի կարևոր հարցերը ականջալուր լինի այլ ոչ թե թրքերի առաջ անընդհատ չոքի նմանապես է վարագաչապություն ինչ ասում եմ ես դիլքոշում եմ չեմ հայտնի որպեսի դեմ եւ կողմերը հանգիստ քննարկեն եւ լուծում կտեն դե գիտեք ինչ է խնդիրը հիմա որ դուք նայում եք Նիկոլ Փաշինյանն այդ են մարդն է որ ինչ ասել է մինչեւ պատերազմը եւ ինչ մինչեւ ընդդիմադիր ժամանակ ինչ ասում է հիմա Արություն Աշչյանով տարբերը ես երեք երեկոան օրինակ կարդում էի ես օրինակ երեք երեկոան կարդում էի Սևրի պայմանագրի 100-ամյակի ժամանակ իր ուղերձը հիմա հրապարակային կայքի վրա կա եթե խոսքս լսելուց հետո չջնջեմ նայեք ինչ կարծիք ինքը ուներ հայ-թուրքական հարաբերությունների մասին 2020 թվականի օգոստոսին հիմա ինչ է ասում եւ վարկանշի հարց է փորձում լուծել այս հնարագաչապերը հա ինքը գնանում ինքը քանի որ պատասխանում է ընտրությունների հերթական կամ արտահերթ ինքը փորձում է այտենց որոշակի պոպուլիստական հարցերով Այժան հեղինակություն վերականգնում եւ ԿՊ-ում միակ նախկին դաշնակցական Հովիկ Ավազարյանի շուրջ են այսպես ասած ամբեր դիտարկվել եւ ըստ էությունների այսօր երեկոյան պետք է հայտարարի Փաշինյանի SMS-ից հետո մանդատը վայր դնելու դուք շատ կտխրեք որտեղ այն ժամանակ էլ ասացիք որ ես հիմա զգուշացել եի որ գլխին սարքելու են իսկ կտխրեմ թե չէ ընդհանրապես ավել չեմ տխրի, քան թե եթե իմանա, որ Վիետնամում բրոնզի բերքես տարի ավելի վատ է եղել, քան թե վիետնամցի կարծում են։ Հեչ վեճը չի։ Ոչ իր ճակատագիրը, ոչ դաշնակցությունից փախած այսօր Շիրակի մարսպետ աշխատողի ճակատագիրը, ոչ ազատամուտի նախկին դաշնակցական համանքապետի ճակատագիրը, որը դաշնակցությունից փախավ եւ բավականին լավ պաշտոն է ստացել։ Հա, ուրեմն Նոհովի Կարազյանի դեպքը երկու մի քիչ ուրիշ է, ինքը ավելի շուտ է հեռացել։ Չէ, ավելի շուտ է հեռացել դաշնակցը։ Մենք ենք հեռացել, ինքը չի հեռացվել, ինքը չի գնացել, մենք ենք հեռացել։ Բայց բոլոր ուրեմն կրոնափող, դավանափող, կուսակցափողների վերջը դա է լինել։ Համաբանական է Փաշինյանի որոշումները պատգամավորների նկատմամբ նույնն է Զարեկ Զեյնալյանի ես ավելի հարց եմ ես ավելի խորացնեմ այո Փաշինյանի ինչ ասում ասում ուսապար կեք ում կբերեմ ում կուզեմ կհանեմ բայց շատ ոչ պակաս մտահոգի չէ նայե բարձագույն դատական խորհրդի վրա չեն շում այսինքն դու ճնշում ես բանից ինչ անոն ինչ ուզում ես դի խնդրել եմ առաջարկել եմ աղաչել եմ ինչ ուզում ես ասա քո խնդրանք աղաչանք պաղատանքից հետո մարդ հրաժարական է տալիս եւ հիմնավորումը նայեք բացարձակապես նույն բարերն էինք օգտագործում քրեական օրենսդրի խախտման իր կոչի ժամանակ էլ կոչերանում շրջափակել դատարանները նշանակում է որ մենք չունենք ժողովրդավարություն, մեր համանդրությունը այս իշխանությունները ամենուր բռնաբարում են։ Ինչ է նշանակում գործադիր իշխանության ղեկավարը խնդրում է։ Դե ասում չեմ հոդել, խնդրեմ դրան տարբերում։ Բարերի ուշադիր եղեք։ Ես մատ օրինակ ասեմ, մի բարձրաստիճան պաշտոնյա կար, իր մոտ էի տարիներ առաջ բան եմ ասում։ Զանգեց քարտուղարուն ինչ որ ասեց, խնդրում եմ սրա հետ կապվի, ասես չէ՞ չառանց խնդրանքի։ Աղջիկը գնաց ասում է կարծում է թե ես իրան խնդրել եմ։ Հիմա այդ խնդիրն է։ Կարող ես խնդրանքը մերժես։ Կարող էր ինքը կարող էր ԲԴԽ նախագահը խնդրանքը մերժի, չէ, բայց ԲԴԽ նախագահին էլ է հասնում։
Այն որ Փաշտյանի նկարը կախել էր, հավանաբար ամեն անգամ գալիս է, խոնարհվում է։ Տեսնես տարավ դու նկարը։ Իրան հարցրեք։ Ինչի է լռում արևմուտք, այսպես ասած ժամանակ։ Ես պատկերացնում եմ, եթե նախկիների ժամանակ ցանկացած արտաքին քաղաքականությունը, արտաքին քաղաքականություն վարող երկրի ազգային շահերից է։ Դա մասին է խոսքը։ Հայտնի է Ֆրանկլին Դելանո Ռուզվելտի արտահայտությունը Իգնասիո Սամոսայի մասին։ Հիմա չկրկնեմ, բայց քանի որ այսօր իրանք ձեռ տալիս այս իշխանությունների վարած քաղաքականություն, իրանք զբաղված են Ուկրաինայով, իրանք զբաղված են ուրեմն մերձավոր արևելքի կոնֆլիկտներով, ասում են, լավ, այստեղ սպասեք, տեսնենք հետո ինչ կլինի, դա համար դեռ աչքերը փակում են, բայց այդ ամեն ինչ իհարկե գրանցվում է, և վաղը մյուս օրը դա նաև այս իշխանությունների դեմ։